Բարևորին ու բարի գալուստ իմ կանալ, այսօր նկարում եմ թե Euro 2016-ում ով կհաղթի ու ես կարծում եմ, որ կհաղթի Գերմանիան, դրա համար էլ իմ մուլտով կառնեմ Գերմանիայի դրոշը ու հիմա տենանք ինչ է կատարում տանկի օնլայնում, ասենք, տանկ գարաժ, Երեք տեղ ունեցավ 100 եզրափակչի վերջին խաղը, որտեղ մրցում էին Ֆրանսիան ու Հունգարիան, Ֆրանսիան ուղղակի ջախջախեց Հունգարիային, հիշեցնեմ, 5-2, ու հիմա հեսա Կարասկեքը միանգամից աչքի ընկան, ու Էլսը դե ընդամենը ես կտայի 10% որ կհաղթի ես առաջնությունում, ու Էլսին մի 30% էլ կտայի որ կհաղթի Ֆրանսիան, 50% կտայի որ կհաղթի Արկի Գերմանիան, 10% Պորտուգալիան, ու հեսա ոնց էր ու այս գույները ամեն ինչից 15% պահում են, շատ լավ է դա, հիմա արագ առնեն Գերմանիայի գույնը, ահա առան Գերմանիայի գույնը, հաջողություն մեզ, հաղթի Գերմանիան, ու մենք ինչքան հիշում եմ 3 հոր պրեմիում էր, այդ ինչ էր ու կրիստալի նվեր, էլ չեմ հիշում ինչ նվերնը, եթե հնարավոր է նույնիսկ այս գույնը թողեն, հաղթող թիմի գույնը թողեն գոնե մի շաբաթ երևի կամ այդ 3 օրը, շատ լավ կլինի, լայք ենք դրում այս վիդեոին, պատպիսկային կլում եմ կանալին, ձեր հետ էր Կարլենը, ստեսություն։